Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, դերասանուհի Անահիտ Կիրակոսյանը կորցրել էր իր դրամապանակը։ Դրամապանակը կորել է Միասնիկյան խճուղում՝ գյուղ գնալու ճանապարհին։ Ելակեմ գնել, ապա դրամապանակը ստրել է մեքենայի վերնահատվածում և վարել, չգիտեմ, կամ քամին է տարել, կամ ինչ-որ լավ մարդու ձեռքն է ընկել, նշել է վերջինս։ Ավելի վաղ դերասանուհի սոցցանցի էջում հայտարարություն էր տարածել, խնդրելով մարդկանց գտնելու դեպքում ետ վերադարձնել։ «Խնդրում եմ իմ ընկերներին տարածել, շատ կարևոր է», կորել է դրամապանակս, մեջը կարևոր փաստաթղթեր կան։ «Գտնողին խոստանում եմ դրամական պարգև, դրամապանակը անվանական է, վրան թռչնատարերով իմ անունը, ԱԿ»։ Մեջը գրված է լորվա բարբառով «դբա լավը», նշել է դերասանուհին։ Արդեն մի քանի օր է անցել, բայց հետևելով Անահիտի սոցցանցերի նորություններին պարտ է դառնում, որ դրամապանակը գտնողն ուղղակի չի ցանկանում վերադարձնել դերասանուհուն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։